Անհոր և որդով և ողջույն սրտով ամեն։ Քրիստոս հարյակ իմերելով։ Մեծ խանդավառությամբ ենք մենք պատասխանում ամեն անգամ, երբ լսում ենք Քրիստոսի հարության ավետիսը։ Մենք շտապում ենք պատասխանել երբեմն չանդրադառնալով մեր պատասխանի ողջ ծանրությանը և ենթադրյալ պատասխանատվությանը, որ թաքնված է մեր պատասխանի ներքո։ Եվ ամեն անգամ, երբ մենք պատասխանում ենք, որ միալ է հարությունը Քրիստոսի, մենք այդ հարությունը ընկալում ենք իբրև սկիզբը ամենայնի, բովանդակությունը ամեն ինչի և նաև վախճանը մեր կյանքի, որովհետև այդ հարության լույսով է իմաստավորվում քրիստոնյաներից ամբողջ կյանքը, ընթացքը, ապրումները, զգացումները, կյանքի իմաստավորումը և այդ հարության լույսով է նաև իմաստավորվում մեր կյանքի վախճանը, որը դառնում է սկիզբ մի նոր հավիտենական ընթացքի։ Եվ սիրելիներ, այս ամենի մեջ մենք ապավինում ենք մեր հարության Տիրոջը, ապավինում ենք մեր Աստծուն, ապավինում ենք մեր Քրիստոսին, որովհետև մենք էլ Պետրոս առաքյալի նման, ով իր ընդհանրական առաջին թղթում ասում է. մոտեցեք նրան կենդանի բեմին, որը թեպետ մարդկանցից անարգված, բայց Աստծո առաջ ընտրյալ և թանկագին անոթ է, մենք էլ պիտի կարողանանք մեզ ընկալել իբրև այդպիսի բեմեր, որովհետև առաքյալը շարունակում է և պատկերավոր այս տեսարանով մեզ հուշում է մեր իսկ առաքելություն այս կյանքում հաստատելով, և դուք իբրև կենդանի բեմեր կառուցվում եք որպես հոգևոր տաճար։ Որքան մեծ է մեր պատասխանատվությունը Աստծո առջև, ով մեզ ընկալում է որպես կենդանի բեմեր, որ կառուցվում ենք որպես հոգևոր տաճար։ Բեմեր, որ պահում են գմբեթը իր սուրբ եկեղեցու, բեմեր, որ անդամներն են Քրիստոսի, բեմեր, որ գալիս են զորավիտ լինելու, զորացնելու և զորանալու այն անմար բեմով, որը հաստատվեց մեզ համար իր կենդանությամբ, որպեսզի մենք կարողանանք մոտենալ նրան, հպվել նրան և արժանանալ մեր հոգիների փրկության։ Եվ այսօր, սիրելիներ, Հայոց եկեղեցին տոնախմբում է ճիշտ այդ եկեղեցու տոնը, տոնախմբում է աշխարհամատրանք կիրակին կամ առաջին եկեղեցու կիրակին, Երուսաղեմում հաստատված Բերնատանը հիմնադրված այդ փոքրիկ եկեղեցու իշատակը, որովհետև այն մեզ համար մեծ տոն է, իբրև սկիզբ Տիրոջ հսկայական այս մարմնի հաստատման, որով որ մենք ամենքս կոչված ենք ոչ միայն համալրելու այն, այլ նաև իմաստավորելու մեր ներկայությամբ, մեր մասնակցությամբ նրա ընթացքը։ Եվ մենք դարեր առաջ տեղափոխվելով մտքով տեսնում ենք, թե ինչպես էին առաքյալները հավաքվում Բերնատանը և հարատևում աղոթքի մեջ, ինչպես էր Քրիստոս նրանց այցելության գալիս և նաև առիթ ընձեռում, որպեսզի նրան տեսնելով և անգամ շոշափելով նրա վերքերը արյունահոսով կարողանային ըմբռնել ողջ խորհուրդը Տիրոջ հարության, որը պարզապես երևույթական մի պարագա և պատկեր չէ, այլ իրողություն, որը գալիս է ավելի զորացնելու առաքյալներին իրենց առաքելության մեջ։ Գալիս է հաստատելու նրանց բոլոր այն խոսքերի, վկայությունների և նշանների մեջ, որ տրվեցին մարդ արարածին, որպեսզի հետևի, կարողանա իր բանականությամբ, իր հոգով և սրտով ընկալել Տիրոջ
Քրիստոս մեզ տվեց այդ ամենը, որպեսզի մենք իրապես կարողանանք մոտենալ, որպեսզի մենք կարողանանք այսօր մեր բոլոր տեսակի դժվարությունների մեջ շոշափել Նրան, որպեսզի մենք կարողանանք այս հանգրվանի ինքներս մեզ նկատել և ընկալել իբրև կենդանի բեմեր, որովհետև մեզանից յուրաքանչյուր ոք կոչված է լինելու այն բեմը, որը բարձր է պահում դեպի երկինք հոյակապ, վկայության և առաքելության մեր գմբեթը։ Որովհետև մենք առաքելություն ունենք մեր կյանքում, յուրաքանչյուրս մեր հերթին, յուրաքանչյուրս մեր ծառայության վայրում, յուրաքանչյուրս մեր պարտականության շրջանակներում, դեպի վեր պարզելու գմբեթը, առողջ պահելու մարմինը, սակայն առաքյալը ինքը անդրադառնալով այս ամենին դեռևս իր օրերում ցավով է արձանագրում և այն ցավից ելնելով ասում է եկեղեցու անդամներին. ուրեմն դեմ գցելով ամեն չարություն, ամեն նենգություն, կեղծավորություններ, նախանց և ամեն չարախոսություն, որպես նորացին երեխաներ, միշտ փափագող եղեք բանական և անխարդախ կաթին, որպեսզի նրա միջոցով աճեք փրկության համար, քանի որ ճաշակել եք, որ քաղցր է Տերը։ Տերը իրեն հետևորդներին, ճշմարիտ հետևորդներին, իր աշակերտներին համեմատում է նորացին երեխաների հետ, որոնք որ ապականված չեն այս աշխարհի որևէ նենգությամբ և չար ձգտումով, այլ ընկալելով նրանց իբրև նորացին երեխաներ, ովքեր որ սնվում են այդ փափագելի անխարդախ բանական կաթով, որ Քրիստոսն է, չեն կարող լինել չարախոս, չեն կարող լինել չարամիտ, չեն կարող լծված լինել չարությամբ, նենգությամբ ապրել կեղծավորություններով և նախանձով առաջնորդվել իրենց կյանքում, քանի որ Քրիստոս առաքյալի բերանով ասում է, չէ որ ճաշակել է, որ քաղցր է Տերը։ Ուստի եթե ճաշակել ենք, որ քաղցր է Տերը, ինչպես ենք մենք հայտնվում այսպիսի իրավիճակներում և զազրելի է պարզապես դիտել մեր կյանքի ընթացքը, երբ մենք օրեցօր հիասթափվում ենք և նողկանք ենք ապրում ավելիով, որովհետև տեսնում ենք, որ Քրիստոսի եկեղեցին մեզանում տկարանում է, որովհետև Քրիստոսի եկեղեցին մեզանում ընկալում ունի սոսկ մեր ամենօրյա առանձնական կամ աղոթքի և կամ մեր այցելության եկեղեցի և այն պարզ մտածումի, որ մենք միմիայն կոչված ենք ինքներս մեր տեղում մեր պարտականությունը կատարել մեր հոգու փրկության համար։ Սակայն սիրելիներ, մեր խնդիրը հենց այդ մերի և անձնականի մեջ է, որովհետև մենք միշտ մտածում ենք եսի մասին, մտածում ենք մերի մասին, բայց երբեք չենք մտածում քոնի մասին, իմացինի մասին և բոլոր նրանց մասին, որոնց որ Աստված կանգնեցնում է մեզ համար իբրև հնարավորություն ամբողջացնելու մեր եկեղեցին իր ճշմարիտ առաքելության մեջ։ Եվ մեր պատասխանը այս ամենի սիրելիներ ոչ թե սոսկ մեր աղոթքի մեջ է, որ պիտի ճանատրաբար աղոթենք և Աստված մեզ պատասխանները տա մեր կյանքին։ Աստված մեզ ավելիով պարգևել է այն բանալիները, որոնք որ անհրաժեշտ են մեր կյանքի փակ դռները բացելու համար։ Գոցված այդ դարպասները լայնորեն բացելու, որպեսզի Քրիստոսի եկեղեցին իրապես ապրի քրիստոնեական կյանքով, որպեսզի դու յուրաքանչյուրը ձեզանից իսկապես դառնա կենդանի բեմ, ոչ թե մեռյալ բեմ, ինչպես որ շատ դեպքերում մեր շինությունների բեմերի մեջ տեսնում ենք, որ ծլեք քանդվում է այդ բեմը, քայքայվում է այդ սյունը և հասկանում ես, որ օրեր անց, տարիներ անց, տասնամյակներ անց
Դուք կենթանի վեմեր եք, դուք այցուներ եք, որոնք որ պահում են Հայաստանյան ծառայելական սուրբ եկեղեցի իբրև Քրիստոսի մարմին։ Եվ առաքյալը ասում է, եթե դուք ճաշակել եք քաղցրությունը Տիրոջ, ապա այդ ամենը ձեր մեջ որտեղից։ Եթե դուք Քրիստոսի քաղցրությունը ճանաչել եք, հաղորդ եք դարձել այդ քաղցրության, եթե դուք հասկացել եք, թե ինչ նշանակություն ունի ձեզ համար այդ քաղցրությունը, եթե դուք ըմբռնել եք այդ ողջ բերկրանքը և զգացել եք այդ բերկրանքի զորությունը, ինչպես կարող եք դուք հրաժարվել դրանից և հետևել տարբեր տեսակի հորի բարքերի, ինչպես կարող եք դուք չար լինել նախընտրելով նենգությունը, կեղծավորությունը, բամբասանքը, ատելությունը, նախանձը, որոնք որ այսօր տիրում են մեր մեջ։ Նշանակում է մենք թերացել ենք Աստված ճանաչողության մեջ և այն քաղցրությունը, որը մենք թվացել է, թե ապրել ենք, եղել է կարծեցյալ, այս րոպեական քաղցրություն, որը հաջորդ պահի գայթակղության և գործության պահի վերափոխվել է, մոռացության է տրվել մեր կյանքում։ Եվ մեր հայրերը պատահաբար չէ, որ հաստատել են հենց այս տոնը, իբրև եկեղեցու տոն, որպեսզի մենք կարողանանք անդրադառնալ, որ այն հերնատան մեջ ստեղծված եկեղեցին հաստատված էր Քրիստոսի վրա։ Եկեղեցի, որ Քրիստոսով էր ապրում, եկեղեցի, որ Քրիստոս էին ճաշակում, որ Քրիստոս էր բաշխում բոլոր հավատացյալների մեջ, որ Քրիստոս էր իբրև կենդանի վեմ ծառայում, իբրև կենտրոնացիկ վեմ բոլորին ձգում իր մոտ, որովհետև այդ վեմից է, որ բաշխում է օրհնությունը, շնորհները և երանությունը յուրաքանչյուր անձի, որը ձգտում էր դեպի այդ լույսը, որը փափագողն էր այդ կաթի, անխարդախ կաթի, որովհետև այդ կաթի դիմաց որևէ գին չպիտի վճարեր, այլ պիտի հավատարմությամբ ճաշակեր այդ կաթը և լիներ, դառնար կենդանի վեմ հոգևոր տաճարի մեջ։ Մենք այսօր, սիրելիներ, պիտի դառնանք այդ հոգևոր տաճարի։ Յուրաքանչյուրը ձեր մտապատկերում ուրվագծեք այդ հոգևոր տաճարը։ Այդ հոգևոր տաճարը սոս երևակայական մի բան չէ։ Եվ դուք չպիտի զորով գործեք ձեր մեջ պատկերացնել այն։ Այդ հոգևոր տաճարը դուք պիտի ապրեք ձեր գործողություններով, ձեր աղոթական ընդհանրականությամբ, որովհետև սոս ձեր սենյակում փակվել և աղոթելը, սիրելիներ, բավարար չէ։ Ձեր խնդիրները լուծելու համար սոս Աստծո առջև միայնակ կանգնելը բավարար չէ, այլ դուք պետք է Աստծո առջև կանգնեք իբրև եկեղեցի, իբրև ընդհանրականություն, իբրև հոգևոր տաճար։ Եվ երբ մենք մեր խնդիրների լուծումն ենք մտնում, սիրելիներ, մենք պետք է ոչ թե հետամուտ լինենք այդ խնդիրների լուծման, այլ մենք պետք է ինքներս իբրև կանչվածներ, իբրև Աստծո ծառաներ, առաքյալներ, մենք պիտի ժամ առանց ջանանք լուծել մեր կողքիների խնդիրները։ Լուծեցեք ձեր կողքիների խնդիրները, ձեր ձեռքը դրեք նրանց ուսին և Աստված իր ձեռքը կդրի ձեր ուսին։ Փորձեցեք զորավիտ լինել ձեր կողքի կարոտյալներին, կարիքավորներին, մարդկանց, որոնք որ կարիք ունեն ձեր խոսքի մխիթարության, ձեր ժամանակի ընծայաբերման, մարդիկ, որ անհրաժեշտություն ունեն ձեր բարի խոսքի, ձեր գուրգուրալի հայացքի և կամ պարզապես դուր կարեկցանքի, և Աստված ավելիով դա պիտի տա ձեզ։ Աստված ավելիով պիտի հասնի ձեր բոլոր կարիքներին և պիտի ոչ միայն լինի ձեր կյանքում, այլ ձեր կյանքը լցնի իր ամբողջ ներկայությամբ, իր ողջունությամբ։ Որովհետև այդ ժամանակ է, որ մենք կարողանում ենք իսկապես զգալ և տեսնել Աստծուն, զգալ և ապրել այն ամենը, ինչ որ Աստված
Եվ եթե մենք այդ ամենը զգանք, սիրելիներ, այդ ժամանակ մեր կյանքում հավատացեք, չեն կարող լինել տրտմունջ ու նախանձ։ Այդ ժամանակ մեր կյանքում տեղ չեն գտնի բողոքները, տեղ չեն գտնի կեղծավորությունները, մենք չենք նայի այսքով եւ այնքով, այլ մենք ուղղակի կկենտրոնանանք իբրև եկեղեցի մեր առաքելության վրա։ Մեզ համար սոց պարտականություն չի դառնա եկեղեցի գնալը Կիրակից Կիրակի, այլ մենք մնացյալ օրերին էլ կհետաքրքրվենք այդ եկեղեցում։ Մենք կջանանք ճանաչել միմյանց մեր ողջույններին, մենք կձգտենք ունենալ նրանց հեռախոս անվանները եւ հեռաձայնելով լինել, դառնալ եւ ապրել իբրև կենդանի եկեղեցի։ Մենք պիտի միմյանց նկատմամբ ուղղակի լինենք, մենք պիտի միմյանց նկատմամբ ուշադիր լինենք։ Մենք չպիտի անտեսենք միմյանց և անտարբերության անցնենք Կիրակով, այլ մենք պիտի կարողանանք իսկապես իբրև նորացուն երեխաներ, որոնք երբեք դուրս են գալիս օրինակ բակ խաղալու, երբեք զապորություն չեն դնում, թե իրենց կողքին կամ այդ բակում գտնվող երեխան հարուստ է, թե աղքատ է, կարիքավոր է, թե հրեշտակային գեղեցկություն ունի, այդ երեխան խաղալիքներ ունի կամ չէ, նրանք ուղղակի միանում են բոլորը և սկսում են միասին խաղալ։ Ես ուզում եմ, որ մեր եկեղեցի այդպիսին լինի, որ մեր եկեղեցի անտարբեր չլինի մեկը մյուսի նկատմամբ, և մեր եկեղեցին այդ ժամանակ իսկապես իբրև կենդանի բեմ ավելի բարձրացնի այն հոգևոր տաճարի գմբեթը, որը մեզ հանձնված է այսօր պահելու, պայքարելու և սրբորեն փոխանցելու հաջողության սերունդներին։ Սիրելիներ, աշխարհամատրան Կիրակի նաև մեր ժողովուրդը կոչում է կանաչ Կիրակի։ Եվ այդ կանաչ Կիրակի ասելը կամ այդ գունավորումը կարող ենք անգամ կապել բնության այս զարմանքի հետ, սակայն այդ գունավորությունը ինձ համար առավել չափով հոգևոր խորհրդաբանության մեջ է, որ մենք կոչված ենք մեր այդ աշխարհամատուրը, որ այսօր աճել է եւ ասել է այսօր մեզ այս փառահեղ տեսքով իր առաքելությամբ մենք կարողանանք շարունակել ծաղկեցնել, կարողանանք այն դալար դարձնել, որովհետև այսօր մենք մեր գործերով եւ աղոթքներով ենք նրա ջուղերի վրա այն ողջները, որոնք որ կամ կբացվեն եւ կամ կայրվեն արևի կամ արտաքին ներգործությունների ներքո եւ չեն կարողանա թփվել եւ պարգևել պտուղներ այդ ողջ ծառից։ Մենք բոլորս կոչված ենք այդ առաքելության եւ ես ցանկանում եմ, որպեսզի Աստված իր գոհության առաջ շնորհելով ամենքից այդ հնարավորությունը տա, որպեսզի մենք մեր ողջ այս վիճակում երբեք չպարտակված չմնանք մեր այդ տերևիկների մեջ, կաղապարի մեջ, անընդհակառակը կարողանանք դուրս գալ դեպի արտակուստը մեր սահմանների և մեր առաքելությունը ավելի իրականացնել իբրև կենդանի եկեղեցի։ Թող Աստված ամենքից զորացնի այս սրբազան պարտականության մեջ և աշխարհամատրան Կիրակին մեզ համար դառնա ոչ թե դատապարտության առիթ, որովհետև ձախողվել ենք մեր առաքելության մեջ իբրև եկեղեցի, իբրև աղոթող հասարակություն, իբրև կենդանի բեմեր հոգևոր տաճարի, այլ դառնա մեզ համար գոհաբանության առիթ, որպեսզի միշտ կարողանանք փառավորենք մեր Տիրոջը, քանի որ ճաշակել ենք նրա քաղցությունը եւ այդ քաղցությունն է, որ մեզ համար կերտում է հավիտենական կյանքի մեր ուղին։ Ամեն։ Տիրոջ շնորհը, սերը եւ խաղաղությունը թող ամենքից հետ լինեն այժմ եւ հավիտյան